120 000 մարդ Արցախում ծանր շրջափակման մեջ է, նրանց մեջ 30 000 երեխա սոված է քնում, Արցախում 7 ամսից ավելի է հումանիտար աղետ է, Եվրոպական խորհրդանը Բանաձևի տեքստ է հրապարակել, որտեղ առանձին անդրադարձ կա Բաքվի կոռուպցիոն գործարքներին, ԵԽԽՎ անդամների վրա Ադրբեջանի ազդեցությանը։ Ինչ հետևանք կունենա այս փաստաթուղթը, որքան կկապի այն Բաքվի ձեռքերը, ԵԽԽՎ-ն դեռևս 5 տարի առաջ է փորձել փաստաթղթով զսպել Ադրբեջանի կաշառքային նկարտումները, բայց ապարդյուն, երբ Բաքվի կոռուպցիոն սկանդալը պայթեց Եվրոպական պալատում, ԵԽԽՎ-ն դեռևս 2017 թվականին խստագույն պայմաններ սահմանելով վարկականոն հաստատող փաստաթուղթ ընդունեց։ Կանոնակարգով սահմանվեցին հայտարարագրերը, շահույթները, ունեցվածքը ներկայացնելու պայմանները։ Եվրոպայի սրտում ընդունված այս փաստաթուղթը, սակայն, ամենևին էլ զսպաշապիկ չդարձավ Ադրբեջանի համար, ավելին կոռուպցիոն իր ներկապնակը մարմնավաճառներով հարստացրեց, ევրոչինովնիկներն էլ չհրաժարվեցին։ Մարդիկ ստացել են վճարվող արձակուրդներ, փող, նվերներ, կաշառվել են մարմնավաճառներով, ամենով ինչով հնարավոր է, ես ցնցված էի։ Հերալդ Քնաուսը, Եվրոպայում անկախ կազմակերպության ղեկավարը, նախաջատեղյակ է, թե ինչ է արժենում Բաքվին եվրոպական լռությունը, կաշառքի պորտֆելը միլիոնավոր եվրոների է հասել, պատմում է, թե եվրոպական կայունության նախաձեռնությունը դիտարկելով մարդու իրավունքների վիճակն Ադրբեջանում ժամանակին տարօրինակ իրողության է բախվել։ Այդ երկրում ճնշումներն ուժ գնանում էին, բայց Եվրախորհրդի գնահատականներում վիճակն ավելի ու ավելի դրական էր ներկայացվում։ Ընտրական գործընթացների գնահատականներին Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում բանաձևեր գնելուն, ევրոչինովնիկներին լրացնելուն վերաբերող ադրբեջանական զարտուղի գործարքներին, նավթադոլարներով Եվրոպայի սրտում գործ անելուն առաջինը հենց Կնաուսի գլխավորած կազմակերպությունն է հրապարակել, բայց Բաքուն միևնույնն է շարունակում է իր սև գործը։ Եվրոպական խորհրդանը հիմա այս բանաձևում էլ նշում է, որ Ադրբեջանը կարողացել է կանխել ընտրությունների հետ կապված հետաքննությունը։ Այս փաստաթղթի արդյունավետության մասին վաղաժամ է թերևս խոսել։ Գերմանիայում հիմա քրիստոնյա դեմոկրատ պատգամավորները խմբով են մեղադրվում Բաքվից միլիոններով կաշառվելու համար։ Բունդեսթագից Կարին Շտրենցի սիրտը չդիմացավ, ինքնաթիռում կաթված ստացավ մեղադրանքն առաջադրելուց հետո։ Եվ հիմա հումանիտար խնդիրների լուծման մանդատով Եվրոպայի խորհրդի տարածքում սովամահության վտանգն է կախված։ Ինչ արժեք ունեն Ալիևի համար այս փաստաթղթերը, երբ նա մեկ անգամ չէ, որ հայտարարել է, թե դրանք ընդամենը զուգարանի թուղթ են։ Արցախի համար օրհասական այս պահին ինչ սպասել Ալիևից, երբ ոտնատակ է տալիս միջազգային դատարանների վճիռները։ Հաղագան ու Միեդա անընդմեջ են ահազանգում դրանց պարտադիր կատարման ուժ ունենալու մասին։ Նա միևնույնն է իր գործն է անում անպատիժ, նույնիսկ ձայնի իրավունքից երբևէ չեն զրկել Եվրոպայի խորհրդում։ Սիրանուշ Մուրադյան, ժամը լրատվական։